Երևանում այսօր մահացել է երգիչ Հայկոն, Հայկ Հակոբյանը 44 տարեկան էր, տևական ժամանակ նա գտնվում էր հիվանդանոցում պայքարում կորոնավիրուսի հետևանքների դեմ։ Տեղեկությունը հաստատել է բժշկական համալսարանի աշխատակազմի ղեկավար Շուշան Դանիելյանը։ Նշենք, որ սեպտեմբերի 21-ին հայտնի դարձավ, որ Հայկոն ծայրահեղ ծանր հիվանդանոց էր տեղափոխվել։ Հայկոին 2006 թվականի նախագահի հրամանագրով շնորհվել էր Հայաստանի վաստակավոր արտիստի կոչում։ 2007 թվականին նա ներկայացրել էր Հայաստանը Եվրատեսիլ երգի միջազգային մրցույթում։ Ադրբեջանը հերքում է փաստագրված մեծ թվով ռազմագերիների իր մոտ պատանդառության մեջ գտնվելու փաստը։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն այդ մասին ասել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ղեկավար Թիերի Ռիբոին։ Ըստ Միրզոյանի, այդ փաստը լուրջ հիմքեր է ստեղծում Ադրբեջանի կողմից գերիների հանդեպ իրականացված ծանր հանցագործությունների, ներառյալ բռնի անհետացումների կասկածի վերաբերյալ։ Միրզոյանը նշել է նաև, որ Արցախում միջազգային կազմակերպությունների կողմից հումանիտար առաքելության իրականացման համար արհեստական խոչընդոտներ չպետք է ստեղծվեն եւ հարցը չպետք է քաղաքականացվի։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը Հայաստանի եւ Ադրբեջանին մի շարք առաջարկություններ է ներկայացրել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունից հետո կարճաժամկետ եւ երկարաժամկետ հեռանկարում մարդասիրական հետևանքները հաղթահարելու եւ խաղաղության գործընթացին ընդառաջ գնալու համար։ Վեհաժողովի կայքում նշվում է, որ առաջարկությունները կազմել են Եվրապատգամավոր Փոլ Գևանի զեկույցի հիման վրա, որն այցելել է թե Հայաստան, թե Ադրբեջան։ Մտահոգություն հայտնելով 6 շաբաթ տևած պատերազմի ընթացքում հանցագործությունների, պատերազմական հանցագործությունների եւ այլ չարագործությունների վերաբերյալ մեղադրանքների առնչությամբ ԵԽԽՎ-ն կողմերին կոչ է արել մեղադրանքների ամբողջական հետաքննություն իրականացնել եւ պատասխանատվության ենթարկել յուրաքանչյուրին, ով մեղավոր է, ընդհուպ մինչեւ հրամանատարական մակարդակի, ինչպես նաեւ համագործակցել մարդու իրավունքների եվրոպական դատարանի հետ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը բացառել է Լեռնային Ղարաբաղում ապրող հայերին որևէ ինքնավարություն տալու հնարավորությունը։ Այս մասին նա հայտնել է France 24 հեռուստաալիքին տված հարցազրույցում։ Ինչ վերաբերում է ինքնավարության մասին զրույցներին, ապա ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները լավ գիտեն Ադրբեջանի դիրքորոշումը։ Մենք ժամանակին առաջարկել ենք հայերին ինքնակառավարման որոշակի աստիճան հատկացնել, սակայն նրանք մերժել են այդ տարբերակը։ Նրանք միայն անկախության մասին են խոսել, իսկ հիմա, երբ հակամարտությունն անցյալում է մնացել, նրանք բարձրացնում են ինքնավարության մասին հարցը։ Սակայն մեր օրակարգում ընդգրկված չէ ինքնավարություն տալու հարցը, ասել է Ալիևը եւ հավելել, թե Ղարաբաղյան հակամարտությունն ավարտվել է։ Դիտարկմանը, թե Ադրբեջանը տարածքային պահանջներ ունի Հայաստանից, Ալիևը պատասխանել է, թե իր հայտարարություններում նման բան չեն կարող գտնել։ Մենք խոսում ենք պատմական արդարության մասին, իսկ պատմական արդարությունն այն է, որ 1920 թվականին խորհրդային կառավարությունը անջատել է պատմական Զանգեզուրը եւ տվել Հայաստանին։ Ամեն ազգ նոր սերունդ պետք է հիշի իր հնագույն պատմությունը։ Երբ ասում եմ, որ պետք է գնանք հետ, նկատի ունեմ, որ պետք է գնանք ոչ տանկերով, այլ մեքենաներով, գնացքներով, ոտքով, երբ իրավիճակը կարգավորվի, ասել է Ալիևը։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղհամաձայնագրի ստորագրումը կապահովի խաղաղություն ողջ տարածաշրջանում, այդ մասին հայտարարել է Թուրքիայի նախագահի մամուլի քարտուղար Իբրահիմ Քալանը։ Դա ամենաճիշտ մոտեցումն է, այդ համաձայնագիրն օգուտ կտա Հայաստանին, նրա քաղաքացիներին։ Ղարաբաղյան հակամարտությունն անհրաժեշտ էր ավարտել եւ այն ավարտվեց, ասել է Քալանը։ Վրաստանի վարչապետ Իրաքլի Ղարիբաշվիլին մոտ ժամանակներս այցելելու է Ադրբեջան ու Հայաստան եւ հույս ունի դրական դեր խաղալ հարևան երկրների միջև հարաբերությունների կարգավորման գործում։ Վրաստանի վարչապետը Իմեդի հեռուստաալիքին տված հարցազրույցում նշել է, թե Բաքվում հանդիպելու է Իլհամ Ալիևին, որին շատ է հարգում, լավ հարաբերություններ ունի եւ վստահում է նրան։ Ես նույն հարաբերություններն ունեմ պարոն Փաշինյանի հետ, որը մի քանի շաբաթ առաջ Թբիլիսիում էր։ Ես նաեւ նախատեսում եմ մոտ ժամանակներս այցելել Հայաստան։ Կարծում եմ, որ կարող եմ իմ ամբողջ էներգիան ներդնել Երևանի եւ Բաքվի հարաբերությունների կարգավորման մեջ եւ դրական դեր խաղալ, նշել է Ղարիբաշվիլին, որը օրեր առաջ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցային հարթակ ստեղծելու նախաձեռնությամբ էր հանդես եկել։ 44-օրյա պատերազմում զոհվել է Արցախի 742 զինծառայող, Արցախի քաղաքացիություն ունեցող 5 զինծառայող, մինչև օրս համարվում է անհետ կորած։ Սպանվել են 80 քաղաքացիական անձինք, որոնցից 42-ը թիրախային հարվածների հետևանքով։ Գերեվարման մեջ են 38-ը։ Ազգային ժողովում կայացած քննարկման այդ մասին ասել է Հայաստանում Արցախի մշտական ներկայացուցիչ Սերգեյ Ղազարյանը։ Նրա խոսքով պատերազմի հետևանքով կա շուրջ 42000 տեղահանված, որոնցից 38154 քաղաքացիներ զրկվել են բնակավայրերից եւ անշարժ Դաշգույքից։ Տեղահանվածներից 15000-ը Ստեփանակերտում են գտնվում, 5000-ը Արցախի Հանրապետության շրջաններում։ Ըստ Ղազարյանի, պատերազմի հետևանքով հակառակորդին է անցել Արցախի Հանրապետության 192 բնակավայր, 85 գյուղ, 7 քաղաք։ Պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակում առաջնահերթ խնդիրներից է Արցախում հայ բնակչության գոյության ապահովումը, որի հետ սերտորեն կապված են կենսական պայմանների, ենթակառուցվածքների, բնակֆոնդի վերականգնման եւ այլ հարցեր։ Ամենածանր կորուստների շարքում մարդկային կորուստներն են, ասել է Արցախի մշտական ներկայացուցիչը։ Զոհված, անետ կորած կամ գերեվարված զինծառայողների ծնողներից խարդախությամբ խոշոր չափերի գումարներ հափշտակելու համար դատական հայց է ներկայացվել 8 անձի դեմ։ Գլխավոր դատախազության փոխանցմամբ տարբեր անձին կապեր են հաստատել զոհված, անհայտ կորած համարվող կամ Ադրբեջանում գերության մեջ գտնվող զինծառայողների ծնողների, հարազատների հետ, ներկայանալով որպես բարձրաստիճան զինվորականներ եւ գումարներ են շորթել։ 8 քրեական գործ ուղարկվել է դատարան։ Ամառազվանական համալիրի վայրից Արցախի դրոշը վերջնականապես հանվել է, այդ մասին առաջին լրատվականի հետ զրույցում նշել է Արցախի Մարտունու շրջանի Մաճկալաշեն համայնքի ղեկավար Լեռնիկ Ավանեսյանը։ Նրա խոսքով ռուս խաղաղապահներն են 3-4 օր առաջ պահանջել հանել դրոշը եւ փոխարենն այլ դրոշ դնել։ Արդյոք բնակիչները չեն ընդդիմացել։ Այս հարցին Մաճկալաշենի համայնքապետը պատասխանել է. «Դեմի դրոշի համար ռուսների հետ կռվեինք, առաջ ասում էին կարող եք Արցախի դրոշի փոխարեն Հայաստանի դրոշը դնել, հիմա ասում են ոչ մի դրոշ չի լինելու»։ Թուրքիայում Միացյալ Նահանգների դեսպանի թեկնածուն կմիանա հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչմանը։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը Ջեբ Ֆլեյքին հարցրել է. «Արդյոք Սպիտակ Տան վարչակազմի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելուց հետո նա կմիանա իրենց ոգեկոչելու զոհերի հիշատակը»։ «Այո», վստահ պատասխանել է Ֆլեյքը։ Միացյալ Նահանգները պաշտպանում են փոքր և թույլ երկրներին, Կոնգրեսի ներկայացուցիչ պալատի անդամ, հայկական հարցերով հանձնախմբի համահիմնադիր Ֆրենկ Փալոնն այդ մասին ասել է Ամերիկայի հայկական համագումարի առցանց քննարկմանը։ Փալոնը խոսել է Արցախի մասին, նշել թե այն ավելի փոքր է, քան իր ընտրատարածքը, ուստի Արցախում բազում ընկերներ ունի։ Ամերիկայի հայկական համագումարը պանելային քննարկումների շարք է սկսել 44-օրյա պատերազմի մեկամյա տարելիցի կապակցությամբ, որին հայտնի վերլուծաբաններ և քաղաքական գործիչներ են մասնակցում։ ԱՄՆ պետքարտուղար Anthony Blinken-ը խորը ափսոսանք է հայտնել, որ Եվրոպայում եւ Եվրասիայում մարդու իրավունքներին նվիրված համաժողովը, որը պետք է բացվեր Վարշավայում, չի կայացել։ Պետքարտուղարի խոսքով համաժողովն արգելափակել է Ռուսաստանի կառավարությունը։ «Մենք խորապես ափսոսում ենք, որ Ռուսաստանի կառավարությունը փորձում է արգելափակել մարդու իրավունքների վիճակի վատթարացման ուսումնասիրությունն այդ երկրում», ասել է Բլինքենը։ Պետքարտուղարը հայտարարել է նաեւ, որ Վաշինգտոնը կշարունակի հորդորել Մոսկվային կատարել իր պարտավորությունները, ներառյալ երաշխավորել հիմնարար ազատությունները։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի բանակցությունների արդյունքներով փաստաթղթերի ստորագրում չի նախատեսվում։ Այդ մասին տեղեկացրել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Պուտինի և Էրդողանի բանակցությունները կայանալու են այսօր, քննարկվելու են ռուս-թուրքական գործընկերության տարբեր ասպեկտներ քաղաքական և առևտրատնտեսական ոլորտներում, ինչպես նաև իրավիճակը Սիրիայում, Լիբիայում, Աֆղանստանում և Հարավային Կովկասում։ 44-օրյա պատերազմից հետո կառավարության որոշմամբ հաստատված ծրագրով 1 կիսամյակի ուսման վարձի ամբողջական փոխհատուցում է ստացել շուրջ 7000 ուսանող։ ԿԳՄՍ նախարարության փոխանցմամբ նրանցից շուրջ 4000-ը մարտական գործողությունների մասնակից ուսանողներ են, մնացածը պատերազմի մասնակիցների ուսանող զավակներ, կին կամ ամուսին։ Ծրագիրը շարունակական է եւ ուսումնական տարվա մեկնարկին զուգընթաց սկսվել է այն ուսանողների տվյալների հավաքագրումը, որոնք մարտական գործողությունների մասնակից են, զորացրվել են ամռանը եւ այժմ պետք է վերականգնեն իրենց ուսանողական իրավունքները։ Հայաստանում ընթացիկ տարվա առաջին կիսամյակում կացության կարգավիճակ են ստացել 3626 օտարերկրացիներ ավելի քան 30 երկրներից։ Հայաստանի միգրացիոն ծառայության տվյալներով այդ անձանցից 993-ը Հնդկաստանից են, 722-ը Ռուսաստանից, 471-ը Իրանից, 150-ը Ուկրաինայից, 141-ը Լիբանանից, 134-ը Վրաստանից, 120-ը Իրաքից։ Հնդկաստանի 882 քաղաքացու կացության կարգավիճակ է շնորհվել ուսման հիմքով 52-ին աշխատանքի, իսկ Իրանի 120 քաղաքացու կացության կարգավիճակ է շնորհվել ուսման հիմքով 114-ին աշխատանքի։ Երևանի քաղաքապետարանը շարունակում է ապօրինի կառույցների ապամոնտաժման աշխատանքներ իրականացնել։ Քաղաքապետ Հայք Մարությանի հրահանգով 3 ապամոնտաժում է իրականացվել նոր-նոր վարչական շրջանում։